այստեղ հանդիպեցի 3 հոգի, գործողություն էին կատարում, ավտոմեքենան կանգնացել էին, ավտոմեքենայի լույսերը բանը, ու քանդում էին։ 2 տարի առաջ գիշերը կորած հորթին որոնելիս Կարոն պատահաբար հանդիպել է արոտավայրերի քարերը ինքնաշեն տեխնիկայով տեղաշարժող մարդկանց։ Սկզբում չի հասկացել ինչ է տեղի ունենում, իսկ երբ անծանոթները համոզվելով, որ Կարոն ոստիկան չէ, խնդրել են նրա օգնությունը, պատանին զարմացել է։ Փորված հողում մարդկային կմախք ու մի քանի կուժ է տեսել։ Տակից 3 հատ կուժ են գտել, երկուսը հանել ընթացքում ջարդվեց, իսկ մեկը դեռ նորմալ մնաց, ու գնահատեցին մի 20-25 դոլար։ Լճաշենի տարածքում հայտնաբերված բերդաքաղաքում պեղումներ են իրականացվում դեռևս 1950-ական թվականներից։ Այս տարածքը հարուստ է մեր թվարկությունից առաջ 2-րդ հազարամյակի կեսերին միջին բրոնզե շրջանին պատկանող դամբարաններով։ Լճաշեն Չկալովկա գյուղերի արանքում մի քանի հեկտարի վրա տարածվող այս դամբարանադաշտում, սակայն, պեղումներ անում են ոչ թե մասնագետները, այլ գանձագողերը։ Հնագետ անձավախույզ Վահան Տերղազարյանի համար առավել քան ակնհայտ է, չակերտավոր պեղումները ղեկավարել են մասնագետ գանձագողերը։ Եթե այս տիպի դամբարաններ են, որ չի երևում մշակման ոչ մի հետ բան ուղղակի քարակույտը, սովորական մարդու համար բան չի։ Հնագետի համար բազմաթիվ նշաններ կան, բոլորն էլ հնագետության բանվոր աշխատել են, շատ-շատերը աշխատել են ու արդեն կամաց չորչապով սովորել են էլի բանը, գործը ճանաչել, հասկանալ, գտնել, կողոպտել։ Գանձագողերի մասին առաջինահազանգը ստացվել է 2005 թվականին, որից հետո իբր մեծացվել է վերահսկողությունը, սակայն այսօր մասնագետների կողմից չպեղված տարածքում բաց դամբարանների թիվն արդեն տասնյակների է հասնում։ Գյուղացիների խոսքերով գանձագողերը գալիս են գիշերը թանկարժեք մեքենաներով, դամբարանի մոտավոր տեղը գտնում են մեծ սալաքարերի օգնությամբ ու ինքնաշեն սարքերով տեղաշարժում են դրանք։ Ոսկի գտել են միայն մեկ անգամ, բայց դա էլ բավական էր, որպեսզի միանգամից հարստանալու ակնկալիքով շատերը սկսեն բացել տարածքի դամբարանները։ Վահան Տերղազարյանի խոսքերով գողերի ջանքերն իզուր են, այս գերեզմաններն արդեն մեկ անգամ կողոպտվել են միջնադարում, հետևաբար առավելագույն ինչ կարելի է ակնկալել, դա հնագույն խեցեղեն գտնելն է։ Մի տարի բժնից քանի մեքենա, այդ բեռնատար մեքենա սեպ դամբարանային խեցեղեն վաճառեցին, գիշերները վաճառում էին վրացիներին, վրացիները տանում էին, հետո Վրաստանում հայտարարվեց մի բան, որ իրենց մոտ չկա սեպ պայլեցրած խեցեղեն, վրացական սեպ պայլեցրած խեցեղեն, այսպես թանգարաններում հայտնվեց։ Հայաստանի պատմամշակութային արգելոց թանգարանների ու պատմական միջավայրի պահպանության խնդրով զբաղվում են այս շենքում։ Աշոտ Փիլիպոսյանը մշակույթի նախարարության ենթակայության տակ գտնվող այս կառույցի տնօրենի գիտական աշխատանքների գծով օգնականն է։ Սևան Ալճի ավազանի հնագիտական արժեքներին անձամբ է ծանոթ։ 30 տարի պեղումներ է կատարել Գավառում ու Լճաշենում, գիտի նաև գանձագողության դեպքերի մասին։ Ովքեր որ դարել են, եթե իսկապես դարել են մոտ ժամանակներս, նրանք անպայման կգտնվեն, եթե դրա խոսքը վերաբերում է 5-6 տարի առաջվա կատարվածին, ապա այդ ուղղությամբ էլ աշխատանքներ տարվում։ Փիլիպոսյանի կարծիքով պատմամշակութային արժեքների պահպանության հարցում միայն վերահսկողությունը բավական չէ։ Առ այսօր Հայաստանը չունի հնագիտական հուշարձանների մասին օրենք, ինչի արդյունքում գանձագողերն իրենց գտածոն անարգել կարողանում են արտահանել կամ էլ վաճառել վերնիսաժում պապերից ստացված ժառանգության անվան տակ։ Ինչ վերաբերվում է Չկալովկայից հյուսիսարևելք ընկած դամբարանադաշտին, ապա այս տարածքն ընդհանրապես պատմամշակութային պահպանական գոտու կազմում չէ։ Տարեկան ընդամենը 500 հուշարձանի պահպանական գոտու իրականացնելու գումարներ են հատկացվում համատասխան կազմակերպությանը։ Իսկ քանի որ 25,000 հուշարձան ունենք Հայաստանում, շարժական և անշարժ, պատկերացրեք, թե ինչպիսի խնդիրների առաջ է կանգնում այս ոլորտում աշխատող և հիմնարկությունը և մասնագետները։ Այս տարածքը պատմամշակութային պահպանական գոտում ընդգրկելու հարցը բարձրացվել է, նույնիսկ նախագծի տեսքով ներկայացվել է համապատասխան մարմիններին, սակայն մինչ օրս այն չի հաստատվել ոչ գյուղապետարանի, ոչ մարզպետարանի և ոչ էլ նախարարության կողմից։ Մինչև կհաստատվի, Չկալովկայում գուցե այս պահին էլ շարունակում են նոր դամբարաններ կողոպտել։ Չի բացառվում, որ երբ տարածքը համարվի պատմամշակութային գոտի, այստեղ այլևս որևէ պատմամշակութային արժեք չլինի։ Սոլնե Միքայելյան, Հայարփի Միքայելյան, Լուրեր։